Սոց Փաթեթի գումարը 72000 դրամից, տարեկան գումարի մասին է խոսքը, 72000 դրամից դարձնել 142000 դրամ եւ դա ամրագրել օրենքում այս նախագծով, ովքեր են կող։ Խնդրում եմ հաշվեք ձայները։ Շնորհակալ։ Այս նախագծով ես շեշտեցի պարոն Ավետիսյան, ես խնդրում եմ հանրության մոտ ինձանից դեմ մի սարքեք, ովքեր են դեմ։ Ովքեր են դեմ, հաշվեցիք, ձեռնպա չունենք։ Մյուս առաջարկը վերաբերում էր բազային աշխատավարձը, ինձ հուշեք 66140 դրամից երկրկնակի 66140 հա չէ, ոչ թե կրկնակի, այլ առնվազն նախորդ 3 տարվա գնաճով, դա մոտավորապես, եթե ես չեմ սխալվում, հանրագումարում խոսքը սպառողական գների ինդեքսի մասին է, հանրագումարում 15% անում, այսինքն 15% 75000, հա, մոտավորապես այդքան։ Մենք կարանք այդ թիվը ճշտենք, այսինքն ես սկզբունքը ասեցի, կարանք վերցնենք, կառավարության ծրագրով էլ կա, ի վերջո կարելի է նաև կառավարության ծրագրով ամրագրվածը դնել, ինչը նորից մոտավոր էլի այդ հիմքներ դրված, այսինքն դնենք հիմա անենք, այսինքն ինչի սպասենք 2022-ը անցնի նոր անենք։ Այո, առաջ ընկնենք կառավարության հնգամյաց ծրագրից։ Պարոն Ավետիսյան, կառավարության ծրագրում այս նվազագույն աշխատավարձն ու միջին աշխատավարձը, բազային աշխատավարձն ու միջինը կապված է պայմանային զամբյուղի գնաճով եւ նաեւ գնաճով պայմանավորված։ Բայց հիմա եթե մենք քվեարկության պիտի դնենք հստակ կամ տոկոսային հարաբերությամբ ասենք, 66140-ը այսքան տոկոսով ավելացնելու մասին։ 15 առաջարկը հնչում է այսպես. Ովքեր են կողմ, որ բազային աշխատավարձը 15%-ով ավելացվի հենց այս նախագծի շրջանակում։ Այս նախագծի շրջանակում ովքեր են կողմ այդ առաջարկին։ Կողմ։ Կողմ 2, ովքեր են դեմ։ 5 դեմ, ձեռնպահ չունենք։ Եվ երրորդ առաջարկը պարոն Ավետիսյան, բայց ոնց որ ծածկեց այս երկուսը ձեր երրորդ առաջարկին։ Երրորդ առաջարկը վերաբերում է շրջանակին, շահառուների շրջանակին, եւ առնվազն այս պահին, եթե մենք ունենանք հնարավորություն, առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում էլ կարող ենք դրանց անդրադառնալ, բայց առնվազն 2-3 ուղղություն կա, մեկը արդեն ասացինք, ՀԿ-ների այն, որ իրականացնում են սոցիալական ծառայություններ, մեկ, եւ երկրորդը հենց պարոն Սարգսյանի ներկայացրած նախարարությունում այսօր կա մի ամբողջ պոակ սոցիալական ոլորտում, որը չի օգտվում սոցիալական փաթեթից։ Եվ երկրորդն էլ առաջարկում եմ հենց սոցիալական ոլորտում այդ պոակի օրինակ ընդգրկել եւ նմանատիպ վերլուծական հետազոտական պետական պոակներին այդ պոակի օրինակով հիմա ընդգրկել, եթե այլ առաջարկներ կլինեն առաջինից երկրորդ ընթերցում։ Այսինքն ՀԿ-ները մեկ, որոնք իրականացնում են սոցիալական ծառայություն, առնվազն պատվիրակված եւ հատուկ տիպի ծառայություններ, եւ երկրորդը այդ նույն պետական պոակները, որոնք իրականացնում են վերլուծական, գիտահետազոտական եւ այլ նմանատիպ աշխատանքներ։ Դրանցից մի հատ դուք ունեք, մի այդպիսի պոակ դուք ունեք ձեր կառույցում։ Տիկին Ստեփանյանի առաջարկներ միավորեք ձեր առաջարկին, ստեղծագործական գերաշտական դպրոցների ուսուցիչներ, այդ էլ միանգամից մեկ ամերժեինք, ասնենք առաջ։ Քվեարկում ենք։ Հա, կարման կարգով։ Մի բան եմ ուզում հասկանալ, այս նախագծով սահմանենք դա։ Օրինակ։ Բա այս նախագիծն են քննարկում։ Ես քվեարկության եմ դնում։ Ես քվեարկության եմ դնում, պարոն Ավետիսյան, անջատեք բարձրախոսը։ Ես քվեարկության եմ դնում պարոն Ավետիսյանի առաջարկը, որը վերաբերում է հետևյալին։ Այս նախագծի շրջանակում ընդլայնել սոց փաթեթի շահառուների շրջանակը ընդհուպ միջև պետական պատվեր իրականացնող հասարակական կազմակերպությունների աշխատողներ եւ նաեւ պետական մարմիների ենթակա պոակների աշխատողներ, ովքեր են կողմ այս փաթեթի։
Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Եթե դուք ի նկատի ունեք, պարոն Սարգսյան, շրջանակը կառավարության որոշումով է սահմանված, երևի այդ եք, չէ՞ ասում։ Այո, այս նախագծով ազգային ժողովը որպես պարլամենտական երկիր կարող է հանձնարարել կառավարությանը, որ կոնկրետ այս կարևորությունը մենք տեսնում ենք, շատել որ թողել ենք, որ դուք իրականացնեք շրջանակի սահմանումը, խոսքը կառավարությանն է վերաբերում, այս երկուսը, այո, այո, եւ որևէ խնդիր ես այստեղ չեմ տեսնում կարգավոր, գուցե մի քիչ տարօրինակա ընդհանուրի շրջանակներում չի եղել նման բան, բայց ով ասում, որ օրենքով չի կարելի կառավարությանը հանձնարարել, որ օրինակ մեկ ամսվա ընթացքում չգիտեմ, դնել ժամկետ եւ ասել գնացեք, այդ որոշումը փոխեք եւ ես ուրեմն դրեք այդ շրջանակի մեջ, որտեղ մենք դա կարևոր ենք համարում։ Իմ հնչեցած առաջարկը պարզ է, հիշում եք, թե կրկնեմ, ովքեր են կողմ։ Կողմ 2։ Ովքեր են դեմ։ Ովքեր են դեմ։ 4 դեմ, ձեռն պահ 1։ Շնորհակալություն, առաջարկները չեն ընդունվում, հետևաբար անցնում ենք նախագծի նախնական տարբերակին և առաջարկված խմբագրությամբ։